Փորձ հարկավոր չէ։ Ինչ առավելություն ունի Հորեկա ոլորտը։ Հորեկայում մուտքը բաց է։ Պետք չէ փորձ, պետք է էներգիա։ Այստեղ գնահատվում է մոտեցումը, ժպտերես լինելը, հոգատար լինելը և ամենակարևորը՝ սովորելու ցանկությունը։ Եթե այս հատկությունները կան, ապա աճը բավականին արագ է գալիս։ Այդ պատճառով է, որ երիտասարդներից շատերի առաջին աշխատանքային փորձը լինում է հենց ռեստորանային ոլորտում։ Շատ մենեջերներ, բրենդ շեֆեր և նույնիսկ HR-ներ իրենց կարիերան սկսել են մատուցողի կամ բարիստայի հաստիքից։ Այստեղ կարիերայի աստիճանի հնարավորությունները բավականին մեծ են, հատկապես Բագրատով Collection-ում, որտեղ արդեն իսկ ունենք հաջողության բավականին պատմություններ։ Հորեկա ոլորտում հնարավոր է ձեռք բերել բավականին լավ soft skill-եր, որոնք հետագա բոլոր մասնագիտություններում անհրաժեշտ են լինում։ Դրանք են թիմում աշխատելու ունակություն, ստրեսակայունություն և ժամանակի կառավարում։ Կարևորը ամեն օր նոր բան սովորելու ցանկությունն է։ Ամփոփելով, ուղղակի կարող եմ ասել, որ հորեկա ոլորտը մի վայր է, որտեղ կարելի է ամեն օր աճել, զարգանալ և ձեռք բերել շատ հմտություններ։ Սա կարող է լինել ոչ միայն անցումային փուլ և առաջին աշխատանքային փորձ, այլև հաստատուն մասնագիտության ճանապարհ։